Միացյալ Նահանգների նախագահ Ջո Բայդենը չի պատրաստվում ներողություն խնդրել 1945 թվականին Ճապոնիայի Հիրոսիմա և Նագասակի քաղաքների ատոմային ռմբակոծությունների համար, հայտարարել է Բայդենի ազգային անվտանգության հարցերով խորհրդականը ԱՄՆ նախագահի Հիրոսիմա այցից առաջ։ Այդ քաղաքում վաղը սկսվում է G7-ի գագաթնաժողովը։ Սպասվում է, որ մեծ յոթնյակի հավաքի ժամանակ Միացյալ Նահանգները կհայտարարի հակառուսական պատժամիջոցների նոր փաթեթի մասին։ Ռուս-ուկրաինական պատերազմը լինելու է G7-ի առաջնորդների քննարկման գլխավոր թեմաներից մեկը։